Իքանի ամիս շարունակ Վրաստանի հայ համայնքի ուսանողական միության անդամները ազգային խորհրդարանական գրադարանում ուսումնասիրում էին 1914-18 թվականների վրացական մամուլը։ Եվ երկարատև աշխատանքի անկում գիշերների արդյունքում ծնվեց հայոց ցեղասպանությունը 1914-18 թվականների վրացական պարբերականներում գիրքը։ Վրաստանի արխիվներում պահվող պարբերականները մինչ օրս որևէ կերպ չէին ուսումնասիրվել հայոց ցեղասպանության տեսանկյունից։ Այդպիսով տեղեկատության լայն մի շերտ, որը հաստատում և լրացնում է արդեն ուսումնասիրված այս հարցը, չի ներկայացվել վրաց լայն հասարակայնությանը։ Գաղափարը ծնվեց 2007 թվականին, երբ Վրաստանի Հայկական Համագործակցության կենտրոնը Թբիլիսիում առաջին անգամ համաժողով կազմակերպեց հայոց ցեղասպանության մասին՝ հայացք Երևանից, Թբիլիսից և Ստամբուլից խորագրով։ Այդ ժամանակ վրացգիտնականներից մեկը բարձրացրեց հայոց ցեղասպանության լուսաբանման հարցը, և այդ ժամանակից սկսվեցին այս գրքի ծրագրման աշխատանքները։ Ուսումնասիրվել են այդ շրջանում հրատարակվող Սամշոբլո, Տակարտվելո, Սախալ Խոփուրցելի, Էրթոբա, Դրոեբա թերթերն ու Կլբե ամսագիրը։ Ժողովածուն ընդգրկում է 1914 թվականից մինչև 18-ի կեսերն ընկալման հատվածը, ինչ նստեցողին հնարավորություն է տալիս հետևել իրադարձությունների ընթացքին նախապատերազմյան տարվա հունվարից, առաջին աշխարհամարտին Թուրքիայի ներգրավելուց մի քանի ամիս առաջ, մինչև 1918 թվականի մայիսը, երբ նախկին ռուսական կայսրության տարածքում իրենց անկախությունը հռչակեցին Հայաստանը, Վրաստանն ու Ադրբեջանը։ Երբ նման գիրք հրատարակելու գաղափարն ինձ առաջարկվեց, շատ ուրախացա, շատ համարձակայլ էր այս կազմակերպության կողմից, և Հայդատի գրասենյակը մեր ձեռքաջակցի դասում է Բորիդա Հայդատի Վրաստանի գրասենյակի տնօրեն Գևոր Խարությունյանը։ Ընդհանրապես հայոց ցեղասպանության մասին գիրքը վրացերեն լեզվով շատ կարևոր է, որտեղ նախ վրացական հասարակությունը հնարավորություն չունի ընթերցելու իրենց լեզվով այս թեմայի մասին։ Երկրորդ էլ ընդհանրապես չի գրվել Վրաստանում վրացական, հենց զուտ վրացական արխիվների մասին, թե ինչ են պարունակում այս արխիվները։ Գրքի առաջաբար գրված պատմաբան Օթար Ջանելիձեն, ըստ նրա այս ժողովածուն ինչ որ առումով սկզնախյուր է և ներածնում է հայոց ցեղասպանության մասին Վրաստանում գոյություն ունեցող նյութերի շարքը։ Պատմաբանը ի դեպ պարբերաբար ընդգծում էր, որ այդ նյութերում տեղ գտած տեսակետները վերաբերում են հենց այդ ժամանակներին։ Այս ժողովածույում տեղ գտած նյութերն արտահայտում են այն ժամանակվա վրացական մամուլի և քաղաքական կազմակերպությունների տեսակետը հայոց ցեղասպանության մասին, և ցույց են տալիս վրաց ժողովրդի վերաբերմունքը Թուրքիայում հայերի հանդեպ իրականացված փոխբերգությանը։ Եթե այսօր ինչ-որ վրացական հասարակության մեջ մարդիկ գտնվում են որոշ պատճառներով ասելու, որ հայոց եղերն չի եղել, հուսով եմ, որ այս գիրքը շատ լավ օրինակ է ունի, որովհետև այս աղբյուրները իրենց 100 տարվա ամենահեղինակավոր լրագրերն են գրել այս մասին։ Իսկ հետաքրքիր նյութեր գրքի հեղինակների հավաստմամբ շատ կան, կհերակ ներկայացնելն առայժմ վաղ են համարում։ Այլ նյութերի ներկայացումը կախված է նրանից, թե վրաց հասարակությունը ինչպես կընդունի և կընկալի այս ժողովածու։ Առաջին հերթին նկատի ունեմ գիտական շրջանակներին, քանի որ չնայած Վրաստանի արխիվներում հայոց ցեղասպանության վերաբերյալ բազմաթիվ վկայություններ ու փաստեր կան, սակայն վրաց գիտնականները բավական պասիվ են դրանք ուսումնասիրելու հարցում։ Հուսով ենք, այս գիրքը խթան կհանդիսանա ուսումնասիրելու նյութերի այն մեծ պաշարը, որոնք պահպանվում են վրացական արխիվներում։ Վրաստանի հայոցանողների միության նախագահ Արմեն Աղաջանովի խոսքով այս գիրքը նպատակ ունի նաև վրաց ընթերցողին ճանոթացնել հայոց ցեղասպանության փաստին, քանի որ այս հարցը վրաց հասարակությունում տասնամյակներ շարունակ տաբու է համարվել։ Թամարա Հակոբյան, Գորգի Տախորեբավա, Երկիրն Այսօր, Թբիլիսի, Վրաստան։